Հաջորդ ելույթի համար լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Կարեն Սիմոնյան։ Շնորհակալություն, պարոն Բաղայան, ձեր խոսքում նշեցիք, որ կան սակագդային կարգավորումների անհրաժեշտություն, ես կուզեի ավելի հստակ նշեք, ձեր պաշտոնը ստանձնելուց հետո արդյոք տեղի կունենան գործող ջրի, գազի, էլեկտրաէներգիայի սակագդների վերանայում, իհարկե միտված դեպի իջեցմանը։ Շնորհակալություն հարցի համար, ջրի սակագնի մասով գիտեք, որ ջրի սակագինը կնքված է վարձակալության պայմանագիր 15 տարի ժամկետով, ընդեղ հստակ կան սակագնային մեխանիզմներ, այսինքն այն սակագնային մեխանիզմներ և այն բանաձևերը, որով սակագները առաջիկա 15, արդեն 12 տարիների ընթացքում պետք է վերանայում են, ընդեղ ֆիքսված է։ Այլ հարց է, որ այստեղ հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի գործառույթը կայանում է նրանում, որ առավելապես հսկողություն սահմանի կորուստների կրճատման իր ստանձնած պարտավորությունների կատարման մասով, որտեղ եթե կորուստների կրճատումը բերի նաև սպառման ավելացման, արդեն այդ գործող համաձայնեցված բանաձևերում տեղադրելով կունենանք սակագների նվազեցում, այսինքն ստեղ նախաձեռնելու խնդիր չկա։ Ինչ վերաբերում է էլեկտրաէներգիայի սակագներին, ապա նրանք սահմանվում են տարեկան կտրվածքով և մինչև փետրվարի 1-20 թվականի սահմանված էլեկտրաէներգիայի սակագները, այս պահին կդժվարանեմ ասել 20 թվականին ինչ պատկեր կունենանք, որովհետև բազմաթիվ գործոններ կարող են փոխվել և փոխարժեք և գազի գին և սղաչ, որը տեղ ունենում հանրապետությունում, կարող եմ մի բան խոստանալ, որ այն սակագները, որոնք այս պետք կաշվարկվեն ու կսահմանվեն, պետք է փորձեմ առավելագույնս այն մեծությունները լինեն, որ սպառողը հավատացած լինի և համոզված լինի, որ այդ մեծությունն է ստացվում այդ ծառայության մատուցման համար։ Այլ հարց է, որ որոշակի սոցիալական խնդիրներից ելնելով, ինչ-որ սպառողական խմբերի կարող է չբավարարել այդ մեծությունը, դա արդեն կարծում եմ այլ օրենսդրական և այլ կարգավորումների խնդիր կարող է դառնալ, ինչպես նաև այդ հարցը կարող է լուծվել գերակա որոշակի սպառողական խմբերի առանձնացման և ավելի արտոնյալ գների կիրառման համար իրանց համար, որը կարծում եմ պետք է համատեղ քննարկենք և լուծումներ ստանանք։ Կարող եմ մենակ խոստանալ, որ այն մեծությունը այդ ծառայության մատուցման, որը կսահմանվի և կաշվարկվի, մաքսիմալ պետք է արժանահավատ և ընդունված լինի սպառողների կողմից։ Արձագանքման համար պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, մի փոքր կուզեի մանրամասնակցել գործող պայմանագրերի վերահսկողության նկատմամբ ինչ նոր մեխանիզմներ եք ցանկանում կիրառել։ Կներեք, որ պայմանագրերը։ Գործող, որ նշեցիք, սակագներով պայմանավորված գազի, ջրի, էլեկտրաէներգիայի հետ կապված, ասիք, որ վերահսկողություն պետք է իրականացվի գործող պայմանագրերի նկատմամբ նոր մեխանիզմներ եք ուզել մանրամասնեիք։ Ջրի պայմանագրերի մասով դրանք կնքվել են պետական ջրային տնտեսության կոմիտեի հետ, լիազոր մարմնի հետ, վարձակալության պայմանագիր, այսինքն ամբողջ գույքը տրվել է վարձակալության վիոլյային և այդ վարձակալության դիմաց կամ պայմանագրով ամրագրված համապատասխան չապանիշներ։ Պայմանագրային չապանիշներին հետևում է լիազոր մարմինը, ջրային տնտեսության կոմիտեն։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հետևում է այն ջրօգտագործման կանոններին, որոնք սահմանված են իրավական ակտով։ Եվ ես, որ խոսում էի, կհետևենք այդ կորուստների կրճատման կամ սպառողներին մատուցվող ծառայությունների որակի չափանիշներին, խոսում էի այդ իրավական ակտերի մասով, որոնք հանձնաժողովն է սահմանվել։ Ինչ վերաբերում է էլեկտրաէներգիայի մասով, ապա այստեղ որևիցե կոնկրետ պայմանագիր, որից ընկերության հետ չկա, կամ որոշակի մասնավորեցման պայմանագրեր և պահանջներ արտադրող կայանների մասով,
Եվ կան համապատասխան սահմանված սակագների ձևավորման մեթոդիկաներ, որոնց շրջանակներում էլ իր գործունեությունը ծավալում է հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովը։